Վարչապետ Նիկոլ Փաշինյանը քնչական կոմիտեի կոլեգիայի անդամներին եւ աշխատակազմին է ներկայացրել կոմիտեի նորանշանակ նախագահ Արթուր Պողոսյանին։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել քնչական կոմիտեի նախկին նախագահ Արգիշտի Քյարամյանին կատարած աշխատանքի համար։ Վերջին օրերին, երբ որ ես ներկայացնում եմ մեր նորանշանակ գործընկերներին եւ խոսում եմ պաշտոնը թողած մեր գործընկերների մասին, նաեւ այդ արձանագրումն եմ անում, որ շատ փորձառու են մեր գործընկերների երիտասարդ տարիքում դարձել, ինչը բերում է հետևություն, որ մեր մի շարք գործընկերների առնվազն մեծ մասին կարող ենք ասել, որ պետական ծառայության մեջ լինելու նրանց պոտենցիալը ամենևին սպառված չի, մանավանդ մեր այսօրվա իրականության մեջ, երբ որ փորձառու մարդիկ անհրաժեշտ են մեր պետության հետագա զարգացման առումով։ Շնորհակալ եմ, որ ինձ հնարավորություն է կնձեռել ծառայելու հայրենիքիս։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև քնչական կոմիտեի իմ շատ սիրելի գործընկերներին այս ընթացքում համատեղ ծառայություն իրականացնելու համար և բարդ իրավիճակներում իմ կողքին լինելու և իմ հետ համատեղ ծառայություն մատուցելու իրականացնելու համար։ Շնորհավորելով կոմիտեի նորանշանակ նախագահ Արթուր Պողոսյանին, Փաշինյանը նշել է, նա կառավարության քնչական դատաիրավական համակարգի համար նոր մարդ է։ Պիտի հաջողություն մաղթեմ այս պատասխանատու աշխատանքում, որովհետև քնչական կոմիտեն այսօր ըստ էության մեր երկրի քրեական գործերի 99%-ն է քննում։ Սրանից բխող հնարավորություններով և սրանից բխող հետևանքներով, որովհետև այո, դա շատ մեծ հնարավորություն է, շատ մեծ լծակ է, բայց մյուս կողմից շատ մեծ պատասխանատվություն է մեր այսօրվա պայմաններում, մեր այսօրվա խնդիրների պայմաններում, արդարության և արդարադատության ընկալման պրոբլեմների պայմաններում։ Վարչապետը ընդգծել է, կարևոր է դատաիրավական համակարգի հանրության համար հստակ ձևակերպել, թե ինչ նկատի ունեն արդարություն և արդարադատություն ասելով, որպեսզի տարանթերցումներ շատ չլինեն։ Արդարության և արդարադատության ստանդարտի հաստատումը շատ կարևոր գործառույթ է, այս գործառույթի մեջ քնչական կոմիտեի դերը դժվար է թերագնահատել։ Պիտի էլ ասեմ, որ հասկանալիորեն հեշտ չէ այդ քաղաքական որոշումը կայացնելը, որ քնչական գործառույթի 95%-ը կենտրոնացնում ենք մի մարմնի մեջ, որտեղ հասկանալի էր, թե ինչ մտահոգություններ, բայց ես համոզված եմ, որ ճիշտ որոշում է կայացվել և նաև հենց արդարադատության ստանդարտ հաստատելու տեսակետից շատ կարևոր որոշում է կայացվել։ Քնչական կոմիտեի նորանշանակ նախագահը վստահեցրել է, որ քնչական կոմիտեն ունի բավարար ներուժ կամք, որպեսզի իրագործի իր առջև դրված խնդիրները։ Սա հնարավորություն է ծառայել մեր երկրին, ժողովրդին և իրագործել այն խնդիրները, որոնք նախանշվել են և որին սպասում է մեր հանրությունը։ Լիանա Խաչատուրյան, Լուրեր։